İnsin ya baba. Alo. Alo. Barev bab. Vah. Barev tığız. Barev mernem kes. Vonsuz ahperes. Vonsuz bales. Galises e arten. Lavem bab. Şad lav. Esa kiçe to kangistana. İnç es anum bab. İnç em anum? Tulikin em aratsastum tığız. Ko matagatsum. Gides? Արդեն երկու տարեկան է, տեսնես ոնց եմ պահել, չավացրել, բալես, 200 կիլո միսկ ամեջը, հեսա կգաս կտեսնես ինչ քեֆ ենք անելու, ինչքան մարդ ա գալու աշկալու սենքիդ, դա հոլ զուրնա, են ոնց եք ասում է, ջիդե ենք բերելու, ջերան է դոր ախպերս, ահա, Այդ սուլիկին կմորդես, քուրիկի սուսման վարձը կտաս, այդ քեֆում, քո ասաս ջիդեի փողնել, կտանես վարկդ կպակես, պապ ջան. Էդ ինչ ասում է, գժվել այս տղան։ Պապ, հիշում ես ինձ ինչ էիր ասում, քեզ տղամարդու պես պահի, ուժեղ եղի, հիմա ես եմ քեզ ասում, Ես տղամարդու պես կպահես, տատիկի ու պապիկի կողքին կլինես պահապ, մամային լավ կնայես, ոնց էիր ասում է, տղուս արձանիքին ոնց եմ պարելու, թոր եմ ունենալու, ոնց եմ սիրելու, այ, քուրիկին կամուսնացնես պապ, ու Իր այրեխեքով կսպովվես, պահապ։ Եդ ինչ կրակոցների ձեն ագալիս տղես։ Ես ամպերն են նենց են գորգորում։ Եդ ամպեր եմ գլխին կարկու կբերեն։ Ուսախ կյանքը կմնամ հարվածի տակ։ Քաշիր տղես, քաշիր։ Ահ, ահ,